Զանգեզուրի միջանցք, Թրամփի ուղի կամ թրիփ, թե մեկ այլ բան։ Վարչապետն առաջարկում է մեկնաբանություններ անելիս հենվել ոչ թե բանավոր, այլ գրավոր խոսքերի վրա։ Բանավոր ասվող ու լսվող մտքերի դեպքում մեկը կարող է ասելիքը սխալ ձևակերպել, մյուսը սխալ հասկանալ։ Ադրբեջանի նախագահն ու տարբեր պաշտոնյաներ Վաշինգտոնյան համաձայնություններից հետո էլ օգտագործում էին ու շարունակում են օգտագործել Զանգեզուրի միջանցք արտահայտությունը, որքան էլ այդ ընթացքում Կոպենհագենում Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարների հանդիպման արդյունքում կողմերը նույնաբովանդակ հաղորդագրություն են հրապարակել ու երկուսն էլ շեշտել թրիփ ձևակերպումը։ Կողմերն արձանագրել են, որ քննարկվել է կոմունիկացիաների հարցը եւ թրիփ նախագիծը Հայաստանի տարածքում։ Այսինքն երկու կողմերը այդպիսով արձանագրել են, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կա թրիփ նախագիծ եւ հետեւաբար այս հենքի վրա մենք տալիս ենք ձեր հարցի պատասխանը եւ լրացուցիչ վերահաստատում ենք Հայաստանի Հանրապետության պաշտոնական դիրքորոշումը, որ Հայաստանի Հանրապետության տարածքում բացի խաղաղության խաչմերուկ եւ թրիփ ուղի նախագծերից ուրիշ նախագիծ չկա եւ չի կարող լինել։ Նիկոլ Փաշինյանն ընդհանուր առմամբ գոհ է Ալիևի հետ քննարկումներից ու խաղաղության ինստիտուցիոնալացման ճանապարհին կատարվող աշխատանքներից։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ արձանագրել, որ դա անառարկելի փաստ է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև խաղաղություն է հաստատված։ Խաղաղություն է հաստատված։ Ընդ որում ես ասեմ, թե չասեմ, ես կարող եմ ասել, ես կարող եմ չասել։ Դա իրողություն է եւ այդ իրողությունը կարծում եմ նույնիսկ դժվար է չնկատել։ Հայաստանը չի պատրաստվում Ադրբեջանից պահանջել փոփոխել սահմանադրությունը, ի պատասխան այդ երկրից մեր սահմանադրության վերաբերյալ պարբերաբար հնչող հայտարարություններին։ Այդ պահանջը ներկայացվում է որպես խաղաղության համաձայնագիրը ստորագրելու նախապայման։ Եթե մենք նման հարց բարձրացնենք, կնշանակի մենք հակասում ենք մեր դիրքորոշումներին, լրագրողի հարցին պատասխանելով ասաց վարչապետը։ Իսկ ո՞րն է մեր դիրքորոշումը։ Մեր դիրքորոշումն է, որ հիմա արդեն նախաստորագրված խաղաղության համաձայնագրի տեքստում այդ խնդիրը լուծված է։ Դե յուրե ամբողջությամբ եւ համապարփակ կերպով լուծված է։ Սահմանադրության թեման մենք արտաքին քաղաքական օրակարգի ոչ մի ուղղությամբ չունենք։ Սահմանադրության փոփոխության թեմա մենք չունենք։ Մենք սահմանադրության հետ կապված ունենք ներքին օրակարգ եւ այդ ներքին օրակարգի վերաբերյալ հստակ աներկբա հայտարարվել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության 7-րդ համաժողովի ընդունած հռչակագրում։ Ինչ փուլում է թրիփ նախագիծը։ Երկրի ղեկավարն ընդգծեց փաստաթղթի ստորագրումից հետո հաջորդ օրը տարածքում աշխատող տեխնիկա տեսնելու սպասելիքներն արդարացված չեն։ Ցանկացած բան մինչև կառուցելը պետք է մանրամասն նախագծել ու հաշվարկել թղթի վրա։ Հիմա մենք աշխատում ենք բովանդակային տեքստի վրա, նախագծի բովանդակության գեներացման վրա։ Սեղանին դրված են էլեմենտներ եւ մենք այդ էլեմենտները պետքա ամբողջացնենք մի թղթի մեջ, այսինքն առաջին թուղթը պետք է ընդունվի նախագիծը, երկրորդ, երրորդ, չորրորդ եւ այդպես հարցը պետք է հասնի տրամաբանական հաջորդ փուլին։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման նոր աշխատանքներ նախատեսվում են եւ հնարավոր է այդ գործընթացը փոխկապակցվի հաղորդակցությունների ապաշրջափակման գործընթացի հետ, օրինակ շարունակելով հարավից։ Վարչապետն ասաց, ուղիղ փոխկապակցվածություն չի լինի, բայց այնտեղ, որտեղ հաղորդակցությունները սկսեն կառուցվել, ենթադրվում է ու տրամաբանական է, որ դրանից առաջ սահմանազատում ու սահմանագծում արվի։ Որպեսզի այդ տարածքով ենթակառուցվածքներ կառուցվեն եւ պարզ լինի սահմանը կոնկրետ որտեղով է անցնում։ Դա մեծ հաշվող փոխկապակցվածություն չի ընդհանուր սահմանազատման գործընթացի հետ, որը իր տրամաբանությամբ գնալու է, բայց մյուս կողմից սահմանազատում է կապված կոմունիկացիաների եւ թրիփ ուղի նախագծի իրականացման հետ։ Այսինքն մաս է սահմանազատումը այդ process-ի։ Հայաստանի դեպքում եւ սահմանազատումը եւ կոմունիկացիաների բացումը մեծ հաշվով համակարգում է նույն փոխվարչապետը, Ադրբեջանի կողմից էլ է նույն փոխվարչապետը համակարգում, այս առումով իհարկե երբ որ կոմունիկացիաների թեման ակտիվանում է, նրանք բնականաբար ավելի մեծ ուշադրություն են դարձնելու, ավելի շատ ժամանակ են տրամադրելու կոմունիկացիաների թեմաներին եւ հետեւաբար գուցե թե
ավելի մեծ ուշադրություն կենտրոնանա այս մյուս հարցի վրա։ Անդրադառնալով վերջին օրերին որոշ հոգևորականների ազատազրկումներին վարչապետն ընդգծեց, որ հոգևորական չի նշանակում եկեղեցի, հոգևորականի դեմ որևէ գործողություն չի նշանակում եկեղեցու դեմ գործողություն։ Հայաստանյա ծառայքելական Սուրբ եկեղեցու թղթերում որևէ տեղ գրած չի, որ կաթողիկոսի պաշտոնում գտնվող անձը եւ եկեղեցին նույնական են։ Որևէ տեղ գրված չի, որ եպիսկոպոսը եւ եկեղեցին նույնական են։ Հայաստանյաց առաքելական եկեղեցու պատմության մեջ եղել են մի շարք, եթե ոչ բազմաթիվ դեպքեր, երբ օրինակ կաթողիկոսը պաշտոնանկ է արվել, հրաժարական է տվել եւ գնացել։ Այսինքն իսկ ինչ է տեղի ունեցել դրանից հետո։ Դրանից հետո ինչ է տեղի ունեցել, մենք դրա արդյունքում եկեղեցին փլուզվել է, ոչ չի փլուզվել։ Էլ չեմ ասում նախկինում Հայաստանում դեպքեր եղել են, երբ որ եպիսկոպոս քրեական պատասխանատվության է ենթարկվել եւ տարիներ է անցկացրել բանտում։ Հիմա իմիջայլոց եթե ես իմ լրագրողական տարիներից եմ դա հիշում, բայց ես հասկանում եմ, որ մեր իրականության մեջ այդ հիշողությունը չկա։ Քրեական օրենսգրքով առնվազն կալանավորվել է։ Արդյոք վարչապետի քննադատություններին հետևելով ու նրա ցուցումով են իրավապահները հոգևորականների հետ կապված քայլեր ձեռնարկում։ Փաշինյանը շեշտեց, բացառում է, որ տեղի ունեցողը դուրս լինի օրենքի ու իրավական ընթացակարգերի շրջանակներից։ Երկրորդը, ենթադրում եմ դուք ավելի շատ փաստեր կունենաք այդ գործերի եւ նրանց մանրամասների վերաբերյալ, քան ես ինքս։ Ես ոչ բոլորին հրահանգներ տալու լիազորություն ունեմ եւ էլ չեմ ասում, որ չեմ կարծում, թե Հայաստանում կան պաշտոնյաներ, ովքեր պատրաստ են ապօրինի հրահանգներ իրականացնել։ Հայաստանի Հանրապետությունում պետական ինստիտուտները գործում են իրենց լիազորությունների եւ իրենց վերապահված իրավունքների շրջանակում։ Նույնիսկ եթե հրահանգ տրվի, ով է այդ հրահանգի ապօրինի գործողության պատասխանատվությունը, ով է վերցնելու։ Չկա նման բան պարզապես։ Փաշինյանը հավելեց, նախորդ օրն ուրիշների հետ միասին ինքն էլ իմացել է, որ հոգևորականներին առնչվող վերջին իրավական գործընթացները սկսվել են հաղորդման հիման վրա։ Իրազեկ քաղաքացիների միավորումը դա արել էր Տեր Արամ Քահանայի հարցազրույցից հետո, որտեղ նա մասնավորապես նշել էր, որ իրեն պարտադրել են մասնակցել ընդդիմության հանրահավաքներին։ Ինչ վերաբերում է Ռոբերտ Քոչարյանի վերջին հայտարարությունների մասին հարցին, թե 2026 թվականի խորհրդարանի ընտրությանը կլինի առնվազն 2 ուժ, իրենք Հուսանվել Կարապետյանի գլխավորածը, որոնք կկարողանան հաղթել քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Փաշինյանն ընդգծեց, գործող իշխանությունը կհեռանա թե չէ, որոշելու է ժողովուրդը։ Ըստ էության արվում է քաղաքական կանխատեսում, չէ՞։ Հիմա եկեք հետ գնանք, տեսնենք ինչ էին ասում այդ մարտիկ 2025 թվականի հունվարին, թե ինչ է տեղի ունենալու, ամեն օր գուժում էին, որ պատերազմ է լինելու եւ այլն եւ այլն։ Ես ինչ էի ասում։ Ես ասում եի Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ չի լինելու պատերազմ, լինելու է խաղաղություն։ Գնանք 2024 թվականի հունվար, տեսնենք ինչ էին ասում։ Այսինքն, ինչի համար եմ ասում։ Ասում եմ, որպեսզի դուք գնահատեք ոմանց կանխատեսելու ընդունակություններ։ Իրենք 2021 թվականի ընտրություններին էլ էին այդ ասում, այդ չէին ասում։ Ասում էին, որ պարտվելու են ընտրություններում։ Ասում էին, որ քաղաքացիական պայմանագիրը հաղթելու է։ 2021 թվականի ընտրություններին այդ մարդիկ ամբողջ համոզվածությամբ ասում էին, որ իրենք հաղթելու են ընտրություններին։ Ճիշտ է, ասում էին, որ հաղթելու են, իրանք էլ գալու են, գնդակահարելու են, էս են անելու են։ Ինչ եղավ։ Ինչ եղավ։ Եղավ են, ինչ եղավ։ Աննա Զախարյան, Ռոմիկ Խաչատրյան, լուրեր։